Şuradaki halen agisner. Et vokin, et duha. Mer gorgis pidi Yereva. Mer mias nutyunits. Քաղաքացու եւ հրաբարագի իշխանությունից մենք միասին գազմելու ենք նոր Հայաստանի սահմանադրական իշխանությունը այո թե ոչ մենք պահանջելու ենք մեր քաղաքական գուսակցություններից քաղաքացիական հոսանքներից երդասարքներից մտավորականներից միանալ եւ մինչեւ վերջ լուծել Գերտ ռեժիմի գուսակսաբեդության եւ սերսաքսյանի վճիրը լուծելու եք միասին։ Երեք Տեղի ունեցավ, ինչպես ասել ենք, եւ բոլորս գիտենք, Պետական նշանակության հանցագործություն, հեղաշրջման փորձ, ահապետչություն Հայ ժողովրդի եւ մեր պետության դեմ։ Եվ այո, անհավասար դաշտում գերձավոր սդի մեջ թաթախված իշխանության պայմաններում հրաշալի աշխատեցին թե ոչի շտաբի ներկայացիչները, թե նոր Հայաստանի պատվիրակները։ ՀՀԳ-ն եւ ՀԱԳ-ը եւ ժառանգությունը շարքային քաղաքացիներ Մանր մունր հարցեր մի գոն թողած հասկացան, որ այստեղ մարդ է գենաց եւ ոչ գենաց մահու այլ հնի եւ նորի գեղձիկի եւ ճշմարտության արդակախտի եւ վերաթարցի ստորգամդության եւ արժանապատվության միջև այս ոչը Իջնելու է եւ մնալու է Նոր Հայաստան։ Այս ոչը դառնալու է այո, ձեր եւ մեր միասնական պայքարի շնորհիվ։ Եվ մենք ասելու ենք այո, ազատ, անկախ, ինքնիշխան եւ սահմանադրական Հայաստանի։ Մենք ասում ենք այո, Սերժ Սարգսյանի հրաժարականի անմիջապես։ Մենք ասելու ենք իր Գուսակցապետական Հանցակործ Վերնախավին Հովիկ Աբրահամյանին Լիցկային եւ բազմաթիվ մարզպետներին Հանցակործ քաղաքապետերին եւ գյուղապետերին ասելու ենք հրաժարական եւ պատասխանատվություն այո Սա բարախաղ չէ Սա հրամայական է Հայաստանյան Հայրենիք եւ սպյուրք քաղաքացիներիցս սկսած մինչեւ ցանկացած անգյուն որտեղ կամ մի հայ մարդ հետևում է այս հրապարակը մեզ եւ մենք պարտավոր ենք եղանակը գտնել հաղթահարել դարաձայնությունները անցյալից եկած ամեն մեկը իր պատասխանատվության բաժինը վերցնի եւ գերդենք այդ հրապարակը այդ օրակարգը որը բերելու է Սերժ Սարգսյանի Եվ իր իշխանության հրաժարականի եւ հաշվետվության դատարանի եւ ժողովրդի առաջ։ Գախել, գախել դրանց։ Սիրելի հայրենակիցներ, ես միանում եմ երախտագիտության խոսքերին, ուղված հանձնաժողովի անդամներին, լիազորված, վստահված անձերին, գուսակցական կամ ոչ, կարևոր չէ, ովքեր Արաջի գծում էին երեք Եվ բոլորը գիտեն աշխարը գիտի վախորած նստած հիմա Սարգսյանի վարչագահը գիտի Աբացույցները համադարած են Հակոբյանը եւ Գասպարյանը Գասպարյան գեներալները եթե ուզում են դուրս գալ մեղսացությունից եւ անգործությունից կարող են հանել այդ աբացույցները եւ ներկայացնել ժողովրդին Այստեղ գտնում եմ Եվ բարախաղ չէ, եւ նախքին սյուրքը հայի ռոմանտիզմ չէ, պետական հեղաշրջման փորձ, պետական ահապեկչություն, հակապետական, հակաժողովրդական։ Ճշմարտության բանը ոչ միայն Սարգսյանի եւ Աբրահամյանի, Լիսկայի
Սեյրանո Անյանի Գեղձարար Վերնախավի Սիրելի ժողովուրդ, նաև մեր ճշմարտության բանն է, Հայաստանի քաղաքացու ճշմարտության բանն է, եւ մենք հիմա պիտի որոշենք այն որ ճանապարհն է, որ մեզ միացնելու է, խոսքը խոսք, աշխատանքը աշխատանք, եւ այն նպատակը, որը մեր առջև է, բարձրավոր ենք իկատարածել։ Ես մեծ հույս ունեմ, որպես քաղաքացի, լիազորված չեմ ոչ մեկի կողմից։ Մեծ հույս ունեմ, որ քաղաքական ուժերը, հոսանքները, շտաբները, այդքան հասունություն, այդքան քաղաքացիական գիտակցություն կգտնեն, որ առաջի գա շարժը, պայքարը, նպատակահասլած ուղին, որը դանելու է հաղթանակի, լինի միասնական։ Միասնական հրապարակով, միասնական օրակարգով, Սերժ Սարգսյանի հրաժարականից սկսյալ։ Հրաժարական դուր, պարոն Սարգսյան։ Այդ միասնությունը, սիրելի հայրենակիցներ, դուք եք։ Դուք եք, որ պիտի որոշեք և բանեցեք։ Բանեցնեք։ Ես վստահեցնում եմ, որպես հավասար հավասարի, ոչ մեկը այստեղ ինձնից սկսած վերջնական լուծումը բանաձևը չունի, արածին վերծրած մենք թույլ ենք, եվ պետ չունեմ Չարենցի հղում կատարել, որտև Չարենցի մեջմիջները այստեղ են, բայց այդ ուժը պիտի գտնենք հիմա կամ երբեք, այդ միասնությունը պիտի բերենք մեր սերունդներին կամ երբեք, այս գեղդոտ գուսակցապետությունը պիտի ուղարկենք պատմության կիրկը հիմա կամ երբեք, եւ մենք վերջապես պիտի ունենանք ազատ, անկախ, սահմանադրական Հայաստանի Հանրապետություն, Կորչի Հանրապետական գուսակցապետությունը, գեծե Հայաստանը։ Շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալություն հայտնում այս հնարավորության համար, սիրելի գործընկերներ, առաջարկում եմ, որ ժամանակը կա Սերժ Սարգսյանի իր վարչակարգի հետ մեկտեղ այս ոճը իջնի և մնա մեր միասնությունը, կպահենք ոճը համապատասխան պահերին, թշնամիների դեմ, հանցագործների, քրիմինալի, բայց մեզ պիտի միացնի արդեն քաղաքացիական, ազգային, պետական մեր այոն, մեր միասնության այոն, այոյի ժամանակը եկել է։ Եթե այսօր ոչի շտաբը, որի անդամն է նաև ժառանգությունը և հիմնադիր խորհրդարանը, և այի մկարձեմ, եթե ոչի շտաբը որոշի երթ կազմակերպել, մենք կողք կողքի կմասնակցենք միացյալ երթին, համաձայն եք։ Ուրբաթորը, ամսի 11-ին, ժամը 17-ին, ժամը 5-ին երեկոյան, դեկտեմբեր 11-ին Նոր Հայաստանը յուրաքանչյուր հայ մարդուն Հայաստանցու հրավիրում է հանրահավաքի և երթի, որպեսզի մենք միասին անցնենք հաղթական այս ճանապարհը։ Այդ ես կուզենայի հրավերը չհղել, ոչ մեկը հրավերի կարոտ չէ, առանց հրավերի։ Ես հույս եմ դածում և հավատք ունեմ, որ թե այդ հավաքը կամ նվազագույնը դրանից հետո հաջորդը կլինի միասնական բոլոր արումներով, վաղը, մյուս օրը, 5-7-ի, ժամը 5-ին Նոր Հայաստանը կունենա դերակատվական հավաքներ քաղաքացիների և լրատվամիջոցների համար, հրապարակի վրա Ուրբաթորը, դեկտեմբեր 11-ին, երեկոյան ժամը 5-ին, հանրահավաք և երթ տեղի հաղթանակ։ Հավատք, հույս, միասնություն, սեր և Հայաստանի Հանրապետություն։ Մնացածը մեր ձեռքն է։